Բարի երեկո։ Ինչպես գիտեք, քաղաքական ուժերն արդեն կենտրոնական ընտրական հանձնաժողով ներկայացրել են մայիսի 5-ին կայանալիք Երևանի ավականու ընտրություններին մասնակցելու համար անհրաժեշտ փաստաթղթերը։ Խորհրդարանական 6 ուժից բացի մասնակցության հայտ է ներկայացրել նաև առաքելություն կուսակցությունը, որը սակայն չի մուծել անհրաժեշտ 3 միլիոն դրամ գրավը։ Հանձնաժողովը ևս 48 ժամի հատկացրել կուսակցությանը մուծումն անելու համար։ Եթե այդ ընթացքում էլ քաղաքական ուժը 3 միլիոնը չմուծի, ապա կենտրոնական ընտրական հանձնաժողովը ստիպված կլինի մերժել առաքելության հայտը փողի պատճառով։ Ուստա, համոն փողը չի տվել։ Կմուծի առաքելությունը գումարը թե ոչ, մեծ հաշվով առաջնային նշանակություն չունեցող խնդիր է ընդհանուր պրոցեսի տեսանկյունից, քանի որ քաղաքական այդ ուժի մասին հանրությունը մեծ հաշվով շատ քիչ բան է լսել։ Այստեղ շատ ավելի կարևոր մի երևույթ կա, որի մասին երևի թե արժե խոսել։ Տարիներ շարունակ հայաստանյան քաղաքական դաշտում մի քանի տասնյակ կուսակցություններ են գործել։ Ավելի ճիշտ, դրանցից ընդամենը մի քանիսն են իրականում գործել, իսկ մնացածը մեքենայի ծեխաս մոտոր կոչվող երևույթի պես են եղել, թուղթը կա, բայց ոչ մի պրոցես այդ թղթի հետևում չկա։ Սրանց ֆոնին նաև կուսակցություններ, որոնք նույնպես որոշակի աղերս ունեն ավտոմեքենաների հետ, այն առումով, որ այդ կուսակցությունների իրական անդամները լենուբոլ կարող էին տեղավորվել սովորական սովետական կլոր ֆար 03-ի մեջ։ Մի խոսքով, թվային առումով միգուցե մեր կուսակցությունները շատ են եղել 7-8 տասնյակի հասնող, բայց դրանց ջախջախիչ մեծամասնությունը չի գործել։ Մի մասը գործել է ֆորմալ, լինելով այս կամ այն քաղաքական ուժի կցակառույցը, որոշները զուտ գլխաքանակի գործառույթ են իրականացրել եւ այժմ էլ բարեհաջող կերպով շարունակում են այդ գործառույթը, այլ ավելի լուրջ ուժերի համար։ Ընդ որում, հատկապես այս պատկերանչապ ծիծաղելի է, քանի որ երբ ինչ-որ ուժ հայտարարում է, թե մեր քաղաքական շարժումը միավորում է, ասենք, 10 կամ նույնիսկ 20 քաղաքական կուսակցություն, խամ մարդու մոտ տպավորություն կարող է ստեղծվել, թե այդ 10 կամ 20 կուսակցություն առնվազն մի կես միլիոն մարդ է նշանակում, տարածքային կառույցներ ամեն մարզում մի 20-30 հատ, նյութական ոչ նյութական անսպառ ռեսուրսներ, ասենք լիքը գրասենյակներ, իրենց լիքը աթոռներով, սեղաններով, պատից կախված օրացույցերով ու սկրեպկաների տուփերով եւ այլն։ Միտեր, երբ իրականում փորձում ես պարզել, թե ինչ կա այդ 10-20 քաղաքական կուսակցության ետևում, հասկանում ես, որ դրանց հիմնական մասը 1-2 հոգանոց փոճուր քիփլիկ միկրոկուսակցություններ են, որ ոչ տարածքային կառույցներն են, ոչ գրասենյակներ գոնե մի հատ, ոչ աթոռ, ոչ էլ սկրեպկա։ Միակ բանը, որ ունեն, դա անվանումն է, բնականաբար խրոխտ անվանումը, ու մեկ էլ կնիքը։ Բայց դա, այսինքն իրենց ընդհանուր գլխականակ լինելը, որևէ կերպ չի խանգարում, որպեսզի այնպիսի Չե Գևարայո տեքստեր ասեն, օրինակ, որ մենք եթե ոչ վաղ, ապա 1000% վաղը չէ մյուս օրը երկրում արդարություն ենք հաստատելու, որ մոտը ցանկություն առաջանում արդեն։ Դուք ով? Простите за нескромный вопрос. Пожалуйста. Кто это мы и сколько вас? Нас? Да. Двое, а что? Բայց եթե փոճուր քիփլիկ կուսակցություն գլխականակացումները չհաշվենք, մի պրոցես է նկատվում, որը բավական առողջ է եւ վկայում է հայաստանյան քաղաքական դաշտի մարդավարի տեսքի գանու մասին։ Կհիշեք իհարկե, որ վերջին խորհրդարանական ընտրություններին մասնակցեցին հիմնականում հենց այն ուժերը, որոնք խորհրդարանում էին նախորդ ընտրություններից հետո։ Ու հիմա գործող խորհրդարանում հենց այդ ուժերն են ներկայացված 6-ը։ Եթե վերանանք նախագահական ընտրություններից, որոնք ինչ որ առումով նաև անհատի ընտրություն են, ու կենտրոնանանք գալիք ավականու ընտրությունների վրա, ապա կտեսնենք, որ այդ ընտրություններին կրկին մասնակցում են նույն այն ուժերը, որոնք ներկայացված են խորհրդարանում։ Այսինքն մենք որ կողմից էլ նայես, գործում ենք ձևավորվող, իրենց հաստատուն տեղը քաղաքական կշիռն ու ընտրողներ ունեցող քաղաքական ուժերի հետ։ Սա մի իրողություն է, որը նշանակում է, որ ուրվագծվել են երկրում քաղաքական որոշումների կայացման վրա քիչ թե շատ ազդեցություն ունեցող հիմնական դերակատարները, պարզ ասած, հիմնական խաղացողները ներկայիս 6 ուժերն են։ Իհարկե, ժամանակի ընթացքում միգուցե այս պատկերում նույնպես սրբագրումներ լինեն, միգուցե 1-2-ն էլ չդիմանան խոշորների այդ մրցակցությունն ու լուսանցքում հայտնվեն, բայց ֆորմալ առումով ակնհայտ է, որ հենց այս ուժերն են իրենց մեջ կենտրոնացրել քաղաքական հնարավոր գաղափարական ուղղությունները, ասենք լիբերալ, սոցիալիստ, պահպանողական եւ այլն, աշխարհաքաղաքական նախընտրությունները արևմուտք, արևելք եւ հիմնական ընդրազանգվածը իշխանական կամ ընդդիմադիր։ Իրականում սա շատ կարևոր պրոցես է, որը նշանակում է, որ պատկերը, երբ մեկը բենզալցակայան էր բացում, ամբողջ քաղաքում բենզալցակայաններ էին բացվում, մեկ ուրիշը դեղատուն էր բացում, ամբողջ քաղաքն էր սկսում դեղ վաճառել, եւ պատկերը, որը նույնությամբ կրկնվում էր նաեւ քաղաքական դաշտում, ու քաղաքական կուսակցություն ունենալը վերածվել էր, ասենք, սիրուն մռթով պուդզել պահելու նման մի բանի, հետը զտե վերանում է,
դրա հետ էլ գործնեության այլ դաշտ են ուղարկվում քաղաքական գլխաքանակները, գաստրալյորներն ու քաղաքական ջեբկիրները, որովի մեկին ի նկատի չունեի, սխալ չի հասկանաք, բայց որ նախկին քաղաքական գիգանտներն այլևս ուրիշ գործ պետք է մանգան, ակնհայտ է։ Monsieur, je ne mange pas 6 jours. Monsieur, je ne mange pas 6 jours. Geben Sie mir bitte. Ну, это я знаю. Господа, подайте что-нибудь на пропитание бывшему депутату Государственной Думы. Ամեն դեպքում քաղաքական դաշտը հետզոտե մաքրվում է մոլախոտերից, եւ սա արդեն լավ է։ Իհարկե, նույնիսկ այդ պարագայում էլ քաղաքական ներկայիս հիմնական ուժերը լրջագույն խնդիրներ ունեն, որովհետեւ դրանցից մի քանիսը դեռևս հում են, խակ ու դեռ կարիք ունեն ինքնակազմակերպման։ Որոշների հզորությունը պայմանավորված է բացառապես ֆինանսական ռեսուրսների կամ իշխանական լծակների առկայությամբ։ Մի մասն էլ ոնց որ թե մոռացել է, թե ինչի համար է ստեղծվել եւ այլն։ Բայց ամեն դեպքում քաղաքական վայրի փուլից մենք անցում ենք կատարել զարգացման երկրորդ, քաղաքական հիմնական ուժերի կենտրոնացման եւ կայացման փուլ։ Առողջ եղեք։